9 տարի անց մեծ էկրաններ ա վերադառնում իմ ամենասիրած ռեժիսորներից մեկը Անդրեյ Զվյագինցևը։ Ծափահարենք։ Այո, այս անգամ նրա ֆիլմը ունի հերթական լևիաֆանական վերնագիրը։ Միստիչիսկի կենդանու անվանում, այո, այս անգամ Մինոտավր։ Ֆիլմը crime drama thriller ա։ Այստեղ պատմում է ինչ որ կորպորացիայի CEO-ի մասին, ով ինչ որ ճնշումների տակ է հայտնվում, ինչ որ խնդիրներ է առաջանում իր բիզնեսում եւ այլն եւ այլն, ու նաեւ իմանում է, որ իր կինը իրեն դավաճանում է, affair ունի ինչ որ մեկի հետ։ Այ այդ վիճակի մասին է այս մարդու։ Իմանալով Անդրեյ Զվյագինցևին, թվում է թե շատ ուժեղ սենց տանջող ֆիլմ կլինի, այսպես ասած, բավականին ինքը կփորձի մարդկանց հոգիները բզկտել, այսպես ասած։ Կտոր-կտոր անել։ Կտոր-կտոր անել, ինքը դե շատ ուժեղ ռեժիսոր է, ինքը հիշում ենք իր նկարածները Լևիաֆանը, Возвращение-ն, որով ինչքան հիշում եմ ինքը Վենետիկի փառատոնն հաղթել ու Նելյուբովը, որը 17 թվականի իմ կարծիքով լավագույն ֆիլմն էր, շատ լավ ռեժիսոր է, ինչ լավ է, որ ինքը վերադարձել է, գիտենք, որ կորոնայի տարիներին ինքը շատ շատ էր վատ էր հիվանդացել, մի կերպ հետ ա եկել ու հիմա զբաղվում այս ամեն ինչով։